լրանում է Արցախի ամբողջական հայաթափման եւ բռնազավթման առաջին տարելիցը։ Հայաստանյան վարչախմբի տոտալ անգործության պայմաններում 1 տարի առաջ Թշնամի Ադրբեջանը մի վերջին անգամ հարձակվեց հայկական Արցախի վրա։ Սովյալ, հյուծված, լքված ու դավաճանված Արցախը մի վերջին ճարահատ կռիվ տվեց Թշնամու դեմ։ Հարյուրավոր տղաներ են կան այդ 1 օրվա ընթացքում, որ նրանց ընտանիքի անդամները կարողանան գոնե անվնաս բռնագաղթել Հայաստան։ Վարչախումբը մոռացնում է նրանց անունները, բայց պետք է հիշել ու հիշեցնել մեր սրբազան նահատակներին անվանապես։ Thank you.
Հարյուրավոր լույս պատանիներ, երիտասարդներ, հայրեր ու պապիկներ, որոնք իրենց վերջին կռիվը տվին Ստեփանակերտի մատույցներում ու Մարտունու բարձունքներում, Խաչենի կամրջի վրա ու Չարեկտարի մոտակայքում եւ այլուր։ Աստծու դատաստանին են արժանանալու այն ստահակները, որոնք պնդում են, թե իբր Արցախցին չի կռվել, իսկ բռնագաղթացիներն էլ այստեղ իրենց պիտի հյուրի պես պահեն եւ ոչ թե տանտիրոջ։ Հիշատակն արդարոց օշնությամբ եղիցի։ Մենք էլ փորձենք արժանի լինել մեր այն սրբազան նահատակներին, որոնք ընկան փորձելով հայկական պահել նամենի Արցախը։ Որոշիր, հարգելի քաղաքացի, որ երեսն է ճիշտ։